Thank you, Mayor. Trağal Künder. Sezi haça okutuyun. Harkeli Hürer. Yavaş sor, yasay sor, badi ve yavura kutuyunu unim. Sez nerga yatsinelu, mer badvo hüre. Harkeli Baron Pascal Törenlin. İnkı yegaz etser, ter şaderun, hasın geri, gam usutici, imal vets, yev yöterör tasarani, hayreni usuticiz, yev daserör tasarani, hoke panutyan usuticiz. Kuzem sezin tersel irkarç gen sakrutyuna. Pascal Törenli Zınadze Ankara 8 Mart 1940 megin. İr usumu ıslatsadze Devgün bedagan varjaranların megun meç, aba nakagartarani hinkeror tasaranın ıskıksiyal hangalta biyennagan mefitaryan liseyi meç, ur sorbil ıskısadze hayer eder. Hazarin ayrul hissunu utu, hissunu ine dari şırçanin, avardelov mefitaryan lisen, ansadze İstanbul'i bedagan hamalsarani, kiragan fakülteyi, Եվ 1964-ին վկայած է մանկավարժության ու հոգեբանության ջուղերեն։ 1959-60 դասաշրջանին մինչև 1986 պաշտոնավարած է Մխիթարյանի մեջ։ Հոկտեմբեր 1965-ին սկսյալ 2 տարի Զինվորական ծառայություն կատարած է իբրև պահեստի սպա նախ Պոլատլիի աբա Գելիբոլուի մեջ։ 1970-ին Մխիթարյանի առընթեր սկսած է ուսուցչակորձել Սահակյան Նունյան լիսեի մեջ ու շարունակեց է դասավանդել հայերեն լեզու, քրագանություն և հոգեբանություն։ Հանկստյան գոչված է հունիս 2006-ին։ Ունի իլույս ընձայված կիրկմը հանրապետական շրջանի Իստանբուլահայ քրագանության արդի քրողներ անունով, որ դված է 2008 թվականին, որ արժանացած է երկրորդ դպատմության 2001 թվականին։ Այո, սիրիններ, Ձեր ձապարություններով պեմ գհրավիրեմ Բարոն Պասկալ Տորենլի։ Սիրելի բոլցահայեր, սիրելի մխիթարյանցիներ, Լոս Անջելեսի բոլցահայ միության հոգապարտության բազմաժան նախագահ Էդվին Մինասյան, գործադիր հանձնախումբի հակարժան ադենաբեդ Ռաֆի Մարուկյան և զույգ վարչություններու հարկերի անդամներ, մեր պատմական Պոլիսեն Կալով մեծ երջանկություն է ինձ համար ողջունեցես։ Հիմա ես ձեզ կսկամ իմ հարազատ տանս մեջ ու ձեզի նայելով կշնչեմ բոլցահայության այն առողջ մթնոլորտը, որ ամեն բոլցահայ իրեն է տարած է ուր որ կացած է։ Ձեզ սիրով կողջունեմ մեր բոլորին պատմական Պոլիսեն ու ձեզի կփերեմ Բոլցահայ ձեր եղբայրներուն և քույրերուն եղբայրական ողջույնները։ Անհուն շնորհակալություններ համեստ անձիս ուղղված այս գեղեցիկ հրավերին համար, զոր բացառիկ պատիվ կհամարեմ։ Սրտապուխ շնորհակալություններ նաև այսօրոս իմ մասին շրայլված քովասական արդարադրություններուն համար։
Ես որ նախ աբրազ եմ որպես Մխիթարյանի աշակերտ, ապա որպես Մխիթարյանի ուսուցիչ, հիմա անբացատրելի քահանայությանս արտած ուրախությամբ գտեսնեմ, թե դուք հայեցի դաստիարակությամբ սնաց վարժարանի հավատարիմ և երախտակետ նախկին սաները հերավոր ապրում եք ևս ձեզի հետ ապրեցուցած եք, և վստահ եմ ասկե վերջնալ մի դա ապրեցինեք Մխիթարյանի անցյալի իմաստուն վարտավետներեն մեզի փոխանցված մթնոլորտն ու ինքնությունը։ Սիրելի սեղանակիցներ, մեր բոլորին համար շատ սիրելի, փառավոր ու բանձալի անցյալի մտեր մեր Բոլսո Մխիթարյան լիսեի 190-ամյակի նվիրված այս աննախընթաց և եզակի վայելքին հանգուցիչ մթնոլորտին մեջ մեր անզուգական վարժարանի այժմու երկու վարտավետներուն Կերհարկելի Հայր Սարգիս վարդապետ Էրմենի և Կերհարկելի Հայրակոպոս վարդապետ Չոպուրյանի ամբողջ սրտով զգմախտեմ ուժ և գորով, որպեսզի վարժարանը հասցնեն իր երբեմնի նախանցելի մակարդակին։ Ուրեմն, շնորհաբարձ սկացումներով ընդունեցեք իմ անգեղս շնորհավորությունները, եթե Մխիթարյանը և Մխիթարյանցին։ Հիշադակ մը բարոն Պասկալին, Հիշադակ բաստակավոր ուսուցիչ Պասկալ Թյուրենլիի Մխիթարյան վարժարանի հիմնադրության 190-ամյակին արդիվ, հոկտեմբեր 3, 2010-ի, Լոս Անջելես։